если дегенераты массы ничего не знают. Ինչու է Նիկոլ Փաշինյանն ուզում ստեղծել ցեղասպանության զոհերի 1.5 միլիոն անվանացանկը։ Ինչ անի, թուրքի լամուկա, թուրքի վրայա բանանում, ինչ անի, ջենետինք վրեժ անում, և ազգից են։ Չեմ կարող ասել, ինչ է ուզում, իր երևակայությունն է, ինչ ուզեն էլ կանի։ Չեմ կարող, չգիտեմ ինչի ուզում, իր մտքերում չեք, ինչի մանակ։ Իմիջայլոց ես կարծում եմ, որ վատ չէր լինի, որ պարզվեր այդ անունները, որով հետև վերջի վերջը։ Գիտեք, ես որքանով գիտեմ, Վատիկանի արխիվներում կա ցանկեր, գուցե դրա հետ ինչ-որտեղ զուգահեռներ է ուզում անցկացնել։ Համենայն դեպս, եթե ինքը առաջարկում է, հարմար է գտնում, ուրեմն ես համաձայն եմ, ճիշտ է անում։ Անունն էլ դարե ваше, չեմ ուզում անունը լսեմ դրան։ Սրանում լսում եմ, այստեղ եմ հասնում, ու հետև դա ազգի դավաճանա դա, հետա, ես չեմ ուզում է դա երեսնել տեսնամաշի։ Ձեր կարծիքով ինչ է Նիկոլ Փաշինյանն ուզում ստեղծել ցեղասպանության։ Չեմ էլ ուզում իր ամասն խոսել։ Կարծում եմ հնարավոր է, չի չէ, վեր ամեն դեպքում փորձել կարելի է, կարծում եմ հնարավոր է, էլի, հիմնականում հնարավոր է գտնել, կարծում եմ։ Բար վերացրեք նախ ցեղասպանություն, բան դուք եք ստեղծել, չկա տես բան, ճապոնացին Խերոսիմա Նագասակա ուզում մորանա, դուք չեք ուզում մորանակ, ինչի համար, նորից եք փորփրում, նորից եք ուզում իրար կոտորեք, հա, նորից եք մահեր ուզում, չբավարարվեցիք այդ մահերով։ Այսպիսի ընդդիմություն Նիկոլը երկար ամնալու, որպես այդ մտահոգությունն էլ վերանա ձեր մեջից, երկար ամնալու, որտեղ մեկը մյուսին պահում։ Ես չգիտեմ պատճառը ինչ է ուզում ստեղծել անվանացանկը, բայց այսօրվա դրությամբ այն, որ Հայաստանում արդեն թերկամետ կարգեր ա ուզում գա, այդա արդեն անթույլատրելի է, մի բան գիտեմ, ժողովուրդը պետք է վերջապես մի բան հասկանա, ինչ ճանապարհով Փաշինյանին բերես, ինչ ճանապարհով պետք է ճանապարհի, որովհետև արդեն սա մոտեցնում ենք մենք մեր վերջաբանին, երկիր ենք կորցնում այրենիք, ես ինքս որևէ քաղաքական ուժի չեմ հարում, բայց պարզ տեսնում եմ ինչ է տեղի ունենում։ Մի քանի օր առաջ ես դիտեցի մի տեսանյութ, որտեղ Ալեն Սիմոնյանը հայտարարում էր, որ Արցախը Հայաստանին է ու չի կարա այլ բան լինի, իսկ դրան հաջորդած ժամանակ առ ժամանակ ելույթներում արդեն գնալով Արցախը պարզվեց, որ ադրբեջանական է, մի օր էլ այս տրամաբանությամբ Երևան է դառնալու։ Եթե շարունակեց այս իշխանությունը մնա, համոզված եմ ու գրեթե 100% վստահ, որ ադրբեջանցին ազատ իրավունք է ստանալու ապրելու Երևանում, ոչ միայն Հայաստանում, այլ Երևանում։